ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նույն տապանն է։ Եվ մենք հյուրընկալել ենք այսօր Արազա բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Թամարա Աբրամյանին, փաստաբան հաշտարար Անի Ավետիսյանին և Հայաստանի արհմիությունների կոնֆեդերացիայի կենտրոնի ղեկավար, ուսումնական կենտրոնի ղեկավար Էլեն Մանասերյանին։ Բարև ձեզ, սիրելի հյուրեր, ես ողջունում եմ ձեզ նույն տապանում։ Մեզ դիտողներին տեղեկացնեմ, որ Արազա բարեգործական հասարակական կազմակերպությունը գործում է արդեն շուրջ 25 տարի և բավականին լավ գիտի այն խնդիրները, որոնց հետ բախվում է հասարակությունը, լինի դա կենցաղային հարցեր, լինի դա աշխատանքային փոխհարաբերություններ, վեճեր, այո, կենսաթոշակի չափի և ստացման, վճարման հետ կապված հարցեր, այլև այլ հարցեր։ Եվ ես այժմ կխնդրեմ Տիկին Աբրահամյանին մեզ հետ կիսվել իր դիտարկումներով, արդյոք Տիկին Աբրահամյան քաղաքացին մենմենակ է իր խնդիրների լուծմամբ, արդյոք կան ինչ-որ ատյաններ, ես գիտեմ, որ կան, քանի որ ձեզ այսօր հրավիրել եմ, և ես այսօրվա մեր հաղորդման հիմնական նպատակը այն է, որ մենք մեր հասարակությանը տեղեկացնենք, թե ինչ ատյաններ գոյություն ունեն, որտեղ նրանք կարող են դիմել, այլ ոչ թե պատկերացնեն իրենց մենակ և կարծեն, որ եթե ինչ-որ բան է տեղի ունեցել, անմիջապես պետք է դատարան վազեն։ Շնորհակալություն հրավերի համար և առաջի հերթին ընդհանրապես ուզում եմ նույն տապան գործակալության կոլեկտիվից մեծ շնորհակալություն հայտնել այն պատճառով, որ դուք մշտապես և հետևողականորեն հանրային կարևորության հարցերի շուրջ քննարկումներ ներկայացումների համար հանրության տարբեր հատվածներից մարդիկ եք գրավիրում և այսօր էլ մեզ եք գրավիրել։ Ինչ վերաբերվում է հասարակության իրավունքի պաշտպանվածության տեսանկյունից մենակ լինել չընդլինելուն, մեր երկարամյա փորձից մենք կարող ենք ասել, որ դաշտում իհարկե բավականին հնարավորություններ կան իրավական հարթության առումով, կան ինստիտուտներ, բայց ցավոք սրտի մեր փորձը ցույց է տվել, որ չգիտես ինչու, մեր հասարակությունը իր չիրազեկվածության հետևանքով, թե վստահության բացակայության, թե մշակույթի բացակայության հետևանքով խնդիրների առաջ, երբ որ կանգնում է, ավելի հաճախ փորձում են գտնել զարդուղի ճանապարհներ, անգամ երբ որ գալիս են մեզ մոտ խորհրդատվության, քան թե փնտրում են այն իրական հարթակները, որոնք որ իսկապես կարող են օգնել, դա լինի դատարանը, դա լինի այլ ինստիտուտներ, որոնք սպաղվում են իրենց հարցերով, իսկ այլ ինստիտուտները այսօր Հայաստանում բարեբախտաբար արդեն 10 տարի ավել գործում են, դրանք արտադատարական ինստիտուտներն են, արմիությունների կոնֆեդերացիայի աշխատանքի տեսչության և վերջի 5 տարիների ընթացքում նաև հաշտարարի ինստիտուտի ձևաչափով։ Արմիությունների պարագային ես կարծում եմ, որ մեր Էլենը կմանրամասնի, թե որքանով են իրանք օգնում, պիտի ասեմ, որ իրենք բնակիչներին օգնում են հիմնականում աշխատանքային իրահարաբերությունների հետ կապած հարցերով, այն էլ դժբախտաբար, բացառապես արմության անդամներին։ Աշխատանքի տեսչությունը ավելի քիչ լիազորություններ ուներ, նա մինչև այս տարվա հունիս ամիսը ընդամենը զբաղվում էր աշխատանքի անվտանգության հարցերով, բայց իրավահարաբերությունների հարցերով չուներ լիազորություններ, կարծում եմ այդ առումով էլ Էլենը կներկացնի, որ հիմա արդեն հունիսից սկսած ընդարձակվել են իրանց լիազորությունների շրջանակը։ Իսկ ընտանեկան կոնֆլիկտների, կենսաթոշակի, սոցիալական ոլորտների պարագային այսօր մեր համար ամենահուսալի, ամենաառաջատար, այսպես լավ հարթակը դա հաշտարարի ինստիտուտն է։ Եվ թե ինչ է իրենց ներկայացնում այդ ինստիտուտը, ինչեր կարող է անել և անում է, երևի կներկայացնի մեր Անի, ես ընդամենը հիմա կամ ընթացս կփորձեմ պատմել, որ հաշվի առնելով, որ այսօր մեր հանրությունը շատ ավելի խոցելի է իրավունքի պաշտպանվածության առումով և միևնույն ժամանակ չունեն այդ մշակույթը իրազեկվածության, բացակայության պատճառով, թե ինչ որպիսի դիմեն համապատասխան կառույցներին, ես պիտի ասեմ, որ
խորդորում եմ նախ, որ մեզ մի քիչ ուշադիր լսեն, էկրանից չհեռանան, որպեսզի կարողանան ծանոթանալ այդ հնարավորությունների հետ, և նաև ասեմ, որ որպեսզի մենք հասկանանք, թե հաշտարարի ինստիտուտը որքանով է այսօր աշխատել, գործել, օգտակար եղել հանրությանը, և հանրությունը որքանով է օգտվել այդ իր համար շատ օգտակար ինստիտուտից, պետք է ներկայացնեմ մի փոքրիկ ուսումնասիրություն, որը մենք արել ենք, հա։ Մեր հետազոտությունը մենք իրականացրել ենք նախիրավական դաշտի առումով և դրակիր առման ընթացքի, ապա հաշտարարների շրջանում հարցում անցկացնելու միջոցով փորձել ենք պարզել, թե արդարադատությունը, թե դատական, թե արտադատական համակարգի առումով որ չափով է մաչելի հասարակությանը, և փորձել ենք գտնել հաշտարարի ինստիտուտի կայացման, զարգացման ուղված խոչընդոտներն ու զարգացման միտումները։ Այդ մասնագիտական ուսումնասիրությունը այդ առումով ես մեր հեռուստադիտողի գլուխը չեմ ցավացնի ներկայացնելու, միայն կխոսեմ այն հատվածի մասին, որը վերաբերվում է հենց հանրությանը։ Փաստորեն մեր ուսումնասիրությունը ցույց է տվել, որ դեռ 2015 թվականին գրանցված 55 հաշտարարներից այսօրվա վիճակով 11-ը դադարեցրել են իրենց գործունեությունը, 21-ի կոնտակտային տվյալները ռեյեստրում տեղավորված չեն համապատասխանում կամ չեն թարմացվել, մնացած 23-ի հետ առած հետազոտության արդյունքում ստացել ենք հետևյալ պատկերը, հենց իրենք հաշտարարները գտնում են, որ արդարադատությունը Հայաստանում մաչելի է հասարակությանը 50%-ով, 30%-ը կարծիք չունի այդ մասին, 20%-ը գտնում է, որ բավարար մաչելի չէ։ Ինչ վերաբերվում է արտադատական ինստիտուտին, հա, մասնավորապես ասենք հենց հաշտարարների մաչելության առումով, դժբախտաբար պատկերը նույնն է։ Նորից 50% համարում են, որ արդյունավետ չի աշխատում հաշտարարի ինստիտուտը, և դա պայմանավորված է նրանով, որ հանրությունը չի դիմում, որտև հավանաբար տեղյակ չի, դատարանները չեն ներկայացնում պատվերներ։ Գործունեության 5 տարիների ընթացքում ինստիտուտի փաստորեն 23 հաշտարարներից ընդամենը 7-ն են ունեցել դատարաններից պատվերներ, և ընդամենը 11 գործ։ Սա խոսում է, որ հասարակության համար շատ օգտակար, շատ կարևոր այս ինստիտուտը մեխանիկորեն վերածվել է ֆորմալ ինստիտուտի, և իր դերը չի կատարում։ Մինչդեռ ես տեղին եմ համարում ասել, որ զարգացած եվրոպական երկրներում և Ամերիկայում քաղաքացիական հարցերով վեճերը 90 և ավել տոկոսով լուծվում են հաշտարարի միջոցով։ Դուք ուզ հետ տեղեկացված չի հանրությունը։ Տեսեք, մենք լավ գիտենք, համենայն դեպս շատ ենք լսում ֆինանսական հաշտարարի ինստիտուտի մասին, որ ֆինանսական հաշտարարն է գործում, բայց տեսեք, դուք այլ հարցերում եք հաշտության պայմանագրի հաշտարարի գործողությունները առաջարկում, գործառույթները առաջարկում, դուք ասում եք ընտանեկան հարցերում կարելի է, ցանկացած դատական գործընթացի արդյունքում վերջում ասում են, եկեք փորձենք համաձայնության գալ, և դուք ասում եք պատվեր չկա, այսինքն պատվեր դեռ կարող է լինել, այսինքն հասարակությունը ևս պետք է իմանա, որ բացի ֆինանսական հաշտարարից գործում են նաև այլ ուղղությամբ հաշտարարներ, և մենք երևի թե ասելիք ունենք և ներկայացնելիք ունենք այդ հաշտարարների ինստիտուտը։ Ներկայումս, եթե թույլ տաք, ես գուցե հարցը ձեզ ուղեմ, գուցե հարցը Անիին Ավետիսյան ուղեմ, մի քիչ խոսենք հաշտարարի ծառայության մասին, դուք որոշեք, ով կներկայացնի, որովհետև ենթադրում եմ, որ եթե դուք ասում եք, որ 50% է, բայց ոչ թե արդյունավետությունը հաշտարարի աշխատանքի, այլ մարդկանց դիմելիության և հաշտարարի օգնությանը դիմելու ցուցանիշով է 50%, ոչ թե արդյունավետությունը, և հիմա ես հարցս կտամ, դուք պատմեք հաշտարարության ծառայության մասին և նաև արդյունավետության այդ տեսակետից, այսինքն եթե դիմում են
Որքանով է արդյունավետ հարցը լուծվում, որովհետև ես մի քիչ առաջ գնալով, որպեսզի հետագայում էլ ձեզ չընդհատեմ, նաև ասեմ, որ երևի թե կոռուպցիայից էլ է զերծ պահում հասարակությանը հարցերը լուծելուց, եթե ձեզ են դիմում, դուք պարզ լուծումներ եք առաջարկում, այո թե ոչ այդ հարցներ կխնդրեի պատասխանեք, եւ այսպես հաշտարարության ծառայություն, մենք լսել ենք ֆինանսական հաշտարարության մասին, դուք ներկայացնում եք, որ բացի ֆինանսականից կան այլ հաշտարարի այլ ոլորտներ, որտեղ կարելի է դիմել հաշտարարին, գնացեք։ Ֆինանսական հաշտարարի համակարգի հաշտարարը լրիվ այլ ոլորտ է համակարգում, այն հաշտարարությունը, որը մենք այսպես ասած այսօր խոսում ենք դրա մասին եւ առաջարկում ենք, հա, քաղաքացիներին, գործում է Հայաստանի Հանրապետությունում 2015 թվականից։ Ինքը նոր ինստիտուտ է, ինչպես արդեն Տիկին Աբրահամյանը նշեց, Ամերիկայում եւ Եվրոպական զարգացած բոլոր երկրներում շատ հայտնի, շատ կիրառելի մեթոդ է, հա։ Նույն ինքը մեդիացիան է, գուցե մեդիացիա բառով ավելի մարդկանց հասանելի լինի, չգիտեմ, հաշտարարությունը, ինքը գործընթաց է, հաշտարարությունը, որով կարող է որի ժամանակ կարող է լսվել եւ իրականացվել հաշտարարություն քաղաքացական, ամուսնանտանեկան, աշխատանքային վեճերով։ Ինքը մի հրաշալի ինստիտուտ է դատական քաշքշուկներից խուսափելու համար, այսինքն մարդկանց տալիս է հնարավորություն անկողմնակալ միջնորդ անձի միջոցով, ով տվյալ դեպքում հանդիսանում է արտոնագրված հաշտարարը, իրականացնել հաշտարարություն եւ վեճը, ինչը շատ կարեւոր է, լուծել հաշտությամբ, այսինքն հաշտարարության ավարտը կայանում է հաշտության համաձայնության կնքմամբ։ Դուք վերում եք ստորագրման, երկու կողմերը ստորագրում են։ Երկու կողմերը ստորագրում են այն պայմանների շուրջ, ինչի վերաբերյալ եկել են համաձայնության, հաշտարարը հաստատում է այդ հաշտության համաձայնությունը։ Կողմերի համաձայնությամբ կարող է այն ուղարկվել դատարանի հաստատմանը, ունենան վճռի տեսքով փաստաթուղթ, եթե չեն ցանկանում, կարող են պահել միայն հաշտարարի հաստատման փորձը եւ չկատարեն։ Վճիրակներ կան այդտեղ։ Եթե հաստատվի դատական կարգով, վճիրը կարող է կատարվել հարկադիր կատարման միջոցով։ Օրինակ, եթե ստորագրել են, կողմերից մեկը պարտավորություն է ստանձնել, հա, եւ չի կատարվում, հարկադիր կատարման ծառայությունը կարող է իրականացնել։ Այս օրինակ դեպքը գիտեմ, որ ես գիտեմ, որ դուք զբաղվում եք նման դեպքերով, երբ որ ամուսնական զույգը ուզում է ամուսնալուծվել, բայց երեխաների խնամքի հարցում ինչ որ տարաձայնություններ կան, նրանք դատարան չեն գնում, այլ ասենք թե մոտենում են ձեզ, դուք ինչ որ ձևով կարգավորում եք, ասում եք, այ ինչ եք անում դուք, եւ հետագայում ինչպես եք հասնում նրան, որ զույգերը հետամուտ լինեն իրենց դրված ստորագրությանը, իրենց խոստումներին։ Այո, ես կողմերին միշտ առաջարկում եմ, հա, հաստատել դատական կարգով, ինքը շատ բարդ գործընթաց չի, տվյալ դեպքում դատարանի վճռին հասնելը, ինքը բավական կարճ ժամանակահատվածում 7-օրյա ժամկետում հաշտարարի հաստատած հաշտության համաձայնությունը դատարանը վճռի տեսքով հաստատում է, եւ այդ դեպքում արդեն կողմերից յուրաքանչյուրը, ում հակառակ կողմի պարտավորությունները եթե չեն կատարվում տվյալ կողմի դիմումով, հարկադիր կատարվում ծառայությունը կարող է, օրինակ, եթե կնքել են ձեր ասած տարբերակով կամ ալիմենտի չափի վերաբերյալ որոշել են, որ հայրը պիտի իր երեխայի համար վճարի 60,000 դրամ ալիմենտ, պիտի վճարի այս ինչ բանկային հաշվի համարին, պետք է փոխանցվի ամեն ամսվա ամսի 1-ին, մեկը եկավ, չվճարեց, կինը կարող է դիմել հարկադիր կատարման ծառայություն, այո, իհարկե, այո, այո, օրենքով չարգելված ցանկացած գործողություն հաշտարության միջոցով կայացված հաշտության համաձայնությամբ կարելի է ասել, ասենք կենսաթոշակառուն, ասենք թե ինքը համարում է, որ ճիշտ չի հաշվարկվում իր թոշակը, ինքը մոտենում է ձեզ, դուք ինչով եք նրան ինչպես կարող եք նրան, տեսեք, կենսաթոշակի հետ կապված այս հաշտարարությունը չի կարող գործել, որովհետև դիմացը պետական մարմին է, գործում է արտոնագրված հաշտարարությունը, կարող է իրականացվել բացառապես մասնավոր ոլորտում քաղաքացիների իրավաբանական անձանց միջև, ձեր նշած ոլորտը արդեն արմիությունները եւ աշխատանքի տեսչությունը կարող են կարգավորել, ուղղել, այո, այսինքն դուք ուղղություն գոնե տալիս եք թոշակառուին, թե թոշակառուն ձեզ չի դիմում,
Ես կարող եմ կներես մի քիչ առարկել Անին, որովհետև հաշտարարի ինստիտուտը բացառապես հաշտության բերելուն չի։ Ես կարծում եմ, որ հաշտարարը կարող է նաև խորհրդատվական ծառայություն մատուցի, փաստաթղթերը հիմնավորի, պատրաստի, հա, եւ այս քաղաքացուն օգտակար լինի իրան փաստաթղթեր կազմելու առումով։ Տեսեք, մի քիչ առարկեմ ես էլ ձեզ։ Դուք ասեցիք, որ օրենքով չարգելված ամեն բան, օրենքով դա ձեր ոչ պարտադրվում է, ոչ արգելվում։ Հետևաբար ստացվում է, որ դա հաշտարարը իր նախաձեռնությամբ կարող է ուղղորդել, լինելով իրավաբան, չի կարող հենց այդ, դա օրենքով արգելված է հաշտարարին։ Հաշտարարը այդպես է, չգիտեմ, օրենքը շակառում։ Եկեք էս միանգամից գնալու ուղղակի խորհրդատվության մասով ես ասեմ, դա միանգամից դատարան գնալու համար չեմ ասում։ Հաշտարարին օրենքով արգելված է իրավական խորհրդատվություն տալը։ Նույնիսկ եթե հաշտարարը հանդիսանում է իրավաբան, որը պարտադիր չէ, պարտադիրը բարձրագույն կրթություն ունենալը, իրավաբանական կրթություն ունը պարտադիր չէ, արգելվում է հաշտարարության գործընթացի ընթացքում տալ իրավական խորհրդատվություն։ Եկեք ես նորից ձեզ ընդհատեմ, դա վերաբերվում է գործի ընթացքում վեճի կողմերի միջև ընթացի խորհրդատվությանը այս կամ այն կողմին, բայց եթե եկել է քաղաքացի, որը կենսաթոշակի իր խնդիրը լուծելու խնդիր ունի, հա, գտնում է, որ ասենք սոցապ նախարարությունը իր կենսաթոշակի չափը համարժեք չի հաշվառել, գրքույկում մեղած տվյալները այլեն, ասենք հաշվարկել, այսինքն հա, քանի որ հավաստող աշխատանքային գրքում եղած 92-ի թվականից սկսած որոշ մինչև 13 թվականի հատվածը պետք է հաստատվի արխիվի կողմից կամ տվյալ կառույցի կողմից, որտեղ աշխատել է, որ ինքը իրոք աշխատել եւ աշխատավարձ է ստացել, այս ինֆորմացիայի բացակայության պարագայում սոցապը չի հաշվում։ Հանգիստ քաղաքացին կարող է հաշտարարից ստանա խորհրդատվություն, թե ինչ ճանապարով գտնի այդ հարցի լուծումը։ Այստեղ դու որևէ երկու կողմ չկա, որին հակասող դու մեյուսին։ Այստեղ այլ հարց է բարձրանում, քաղաքացին վճարում է այդ խորհրդատվության համար, թե ոչ։ Ընդհանրապես եկեք այդ վճարելու հարցն է։ Ինչպես է աշխատում հաշտարարության ծառայությունը, աշխատավարձ է ստանում ումից, դիմողից, դիմողին դուք ասում եք, ահա ես ձեզ ոնց են բժիշկներ ասում, հա, խորհրդատվության համար այսքան վճարեք, վճարը ումից եք ստանում։ Շատ ցավոտ թեմա է։ Բայց անհրաժեշտ է, որովհետև նոր ենք սկսում աշխատելը, ճիշտ է 10 տարի է, բայց համենայն դեպս մենք չենք այսպես հանրայնացրել, 5 տարի է, այսինքն մենք դեռ հակազատությանը իրազեկելու խնդիրում ենք, եւ իրազեկման առաջին հարցը երբ ես դու սկսում վճարումը կատարել։ Տեսեք, ինքը ծառայության տեսակ է, որևէ տեղից ֆինանսավորում չի ստանում հաշտարարը, գործում է սովորական ծառայության վճար է գանձում, հա, հաշտարարը։ Եվ ինքն է որոշում, չկա ձեզ վճարի։ Դա թողնում ենք հաշտարարի խղճին եւ մատուցած ծառայության գնահատմանը, այսպես ասած։ Օրինակ, հաշտարարը կարող է որոշել, որ տվյալ թոշակառուին մատուցում է անվճար ծառայություն։ Ինքն է որոշում։ Այո, ինքն է որոշում։ Իսկ եթե մի րոպե ոչ միտեղ չի երևում, ինքը վերցնում է եւ ոչ միտեղ չի ցույց տալիս, այսինքն ինքը կարող է եւ որոշել, որ պետք է փող վերցնի, եւ վերցնում դնում է գրպանը։ Ծառայությունների մատուցման պայմանագիր է կնքվում յուրաքանչյուր դիմողի հետ։ Այդ ծառայությունների մատուցման պայմանագրում նշվում է կամ վճարովի հիմունքներով, կամ անվճար հիմունքներով։ Այս տարիների ընթացքում մենք մեր մեջ, այսպես ասած, շատ հաշտարարներով որոշեցինք, որ սկզբնական շրջանում, որպիսի մարդկանց իրազեկենք, խրախուսենք, որպիսի խրախուսենք դիմելու հաշտարարներին, այո, ինստիտուտը զարգացնենք, հա, մենք անում ենք անվճար հաշտարարություն, եւ շատ շատերը, այդ թվում եւ ես նույնպես, արել եմ բավականին շատ փորձեր, հա, դրա հետ կապված, սակայն մարդկանց մոտ միայն իրազեկվածության խնդիրը չէ, միայն վճարելու չվճարելու խնդիրը չէ, այլ վստահության պակասն էլ կա։ Այսինքն, եթե իրանք ունեն վեճ, արկա վեճ, մտածում են դե լավ, ավելի լավ է թող դատարանը ոնց կորոշի։ Տեսեք, դուք փաստաբան եք, դուք տալիս եք մասնագիտացած
մասնագետի ուղղորդում եք տալիս, ճիշտ է, մասնագետի խորհուրդ։ Եթե ես զբաղվեցի տվյալ գործով, տվյալ վեճով որպես հաշտարար, ցանկացած գործողություն, հա, ուղղված, որտեղ ինքը հաշտարարության գործընթացը մի քիչ երկար գործընթաց է, կարող է առաջին նախապատրաստական փուլն անես, փաստաթղթերին ծանոթանաս եւ կողմերը որոշեն, որ ընդհատում են, էլ չեն ուզում հաշտարարությունը շարունակեն։ Այսինքն բուն հաշտարարության գործընթացը չիրականացնես, բայց ինքը երկար process է։ Եթե ես ներգրավեցի գործին, եթե ես ծանոթացա իրենց գործին որպես հաշտարար, այլևս ես չեմ կարող այդ գործով փաստաբանական հաստատություն տալ եւ լինել փաստաբան եւ հոգեբան եք երեւի թե։ Այո, ամենագետ եք։ Այո, ամենակարևորը այստեղ մատուցել նյութը։ Ոնց մատուցել նյութը, ոնց մտնել այդ պահին մարդու հոգեբանական վիճակի մեջ, որովհետեւ տարբեր են իրավիճակներ, հատկապես ամուսնաընտանեկան վեճերի դեպքում մարդիկ սարսափելի ջղայն, ներվայնացած, միջնորդ եք, բանակցող եք։ Այո, միջնորդ, ժողովրդական լեզվով ասած միջնորդ, այո, սենց ոսկե միջինին բերել, փորձել, փորձ կատարելու միջնորդ է հանդիսանում հաշտարարը։ Իսկ որքան էր այս հարցիս, նախնական հարցիս մեջ կար այդ արդյունավետություն բառը եւ արդյունավետություն։ Արդյունավետությունը ուղղակի այսպես ասեմ, մարդկանց շատ քաղաքացիական վեճերով, օրինակ գումարների բռնագանձման, նաեւ ֆինանսապես են շահում, հա, ազատվում են պետական տուրքի վճարումից, այնտեղ գումարի բռնագանձման դեպքում կա 2% պետական տուրք, այս դեպքում չեն վճարում, այլ ֆինանսական հարցեր էլ կան, որոնք որ հիմա շատ չմանրամասնեմ, որովհետև մեր թեմային քիչ է անդրադառնում, այո, կադաստրում գրանցումներ կատարելու եւ այլն, այնտեղ շատ դեպքերում խոսափում են նոտարական ծախսերից, մի խոսքով։ Դա առավելությունների մասին։ Այո, առավելությունների մասին եմ ասում, բայց գլխավոր առավելությունը ինձ համար գոնե այն է, որ նախ վեճը լուծվում է հաշտությամբ, հա, այսինքն պարտվող կողմ, որպես այդպեսին չկան, երկուսի մի շահը գոնե կատարվում է, մի շահը գոնե պաշտպանվում է առավելագույնս, եւ երկրորդը ժամանակի շահումն է, էլի, այստեղ, որովհետեւ դատարան մենք գիտենք, նույնիսկ այն մարդը, ով չի առնչվել դատարանի հետ, գիտի, թե այսօր ինչքան ծանրաբեռնված են դատարանները։ Մի հայցադիմումը մինչև վարույթ ընդունվելը տևում է 2-ից 3 ամիս, ինչը արդեն իսկ մարդու համար։ Դատարանը բացի այդ ծախսերից, բացի այդ քաշքշուկից, նաև նախատեսում է, որ նրանք պետք է փաստաբաններ ունենան, որը ևս ծախսատար է։ Պարտադիր չէ, բայց եթե ունես լուրջ վեճ եւ եթե դու ուզում ես հասնել դրական արդյունքի, պարտադիր իհարկե փաստաբանի առաջ։ Նորից ես արդյունավետության հարցն եմ բարձրացնում, այսինքն արդյունավետությունը շատ հեշտ է որոշվում, ձեզ դիմել են 10 հոգի, բայց ազնվությամբ եմ խնդրում այդ պատասխանը, կարող է պատահի չունեք դեր արդյունավետություն, 10 հոգուց 5-ին գոնե դուք դրական, այսպես ասեմ, դրական չասեմ, հաշտության համաձայնագրով լուծել եք այդ խնդիրը։ Եկեք ասեմ 10-ից 3-ին։ 10-ից 3-ին լուծել եք։ 10-ից 3-ին, այո։ Եվ նրան գող ու երջանիկ դուրս են եկել ձեզ հետ։ Ամուսնալուծում էին։ Համաձայնենք, որ դա քիչ չի։ Գող էին։ Եթե ամուսնալուծության մասին ենք խոսում, դա ցավոտ բան է։ Չեն ուզել դատարան գնալ, բայց եւ այսպես լուծեն հարցը։ Կա ամեն դեպքում։ Ես նման բարակայում կլինի լրացում անել, որովհետև այդ արդյունավետության առումով հետազոտությունը, որ արել ենք մյուս հաշտարարների տեսանկյունից, արդյունավետության առումով նշվել է կարևորագույն բաներից մեկը հենց ժամանակի ֆինանսական միջոցների տնտեսումը, նշվել է հենց էլի այդ փաստը, որ մարդիկ պահպանում են իրենց միջև կողմերը իրար մեջ, պահպանում են բարիդրացական շատ թե քիչ հանդուրժելի հարաբերություններ, չի սրվում կոնֆլիկտը, որը մասնավորապես օրինակ աշխատանքային վեճերի պարագայում շատ կարևոր է, որովհետև եթե այդ կոնֆլիկտը գնում է նրան, որ ոչ թե ասենք միայն վերադարձված գումարները վերադարձվի, այլ ինքը պիտի շարունակի աշխատել, առողջ մթնոլորտում աշխատելը միշտ ավելի օգտակար է, հետևաբար հաշտության ինստիտուտի միջոցով լուծել խնդիրը
անհամեմատ շահեկան է, քան դատական կարգով։ Նույնը եւ զույգ ամուսնական, դատական կարգով խնդիրը լուծելու պարագայում շատ հաճախ դատարաններում այդ կոշտ դիրքորոշումների, կոշտ հարցադրումների արդյունքում հանգեցնում են նրան, որ շատ ավելի են սրվում հարաբերությունները, շատ ավելի կոնֆլիկտային վիճակի է հասնում իրավիճակը, եւ այստեղ կողմերը արդեն անպայման մեկը մյուսին հաղթանակած դուրս գալու խնդիր ունի։ Բնականաբար ավելի լավ է հաշտարարի ինստիտուտը։ Հաշտարարի ինստիտուտի արդյունավետությունը հենց իրենք հաշտարարներն էլ գնահատել են, հատկապես նրանը, որ բռնաթափվում են դատարանները, որ հաշտարարի ինստիտուտը կողմերի համար ճկուն միջավայր է ստեղծում՝ ի տարբերություն դատարանի, որ վճիռը կայացնելիս կամ տարբերակով չի կայացվում, այլ եւ քեզ էլ հարմար, մյուսին էլ հարմար, որ նեղացող կողմեր չլինեն։ Արդյունավետության տեսանկյունից բավական կարևորվում է նաև ֆինանսական միջոցների տնտեսումը, ընդ որում նույնիսկ պետական միջոցների, դա հաշտարարների ասած է, ես չեմ մեկնաբանի, եթե դու կարող ես մեկնաբանի, թե ինչ է նշանակում նաև պետական միջոցներ։ Այն, որ հաշտարարի ծառայությունը վճարովի է օրենքով, և ում կողմից է վճարովի, դիմողի, դիմողի կողմից վճարովի է։ Իսկ այդտեղ աշխատավարձ կա, ինձ դա է հետաքրքիր։ Տեսեք, դատարան, եթե դատարանն է ուղարկում, հա, եթե պետական պատվեր կա, այսպես ասած, այսինքն դատարանն է ուղարկում, դատարանի կողմից պատվեր, դեպքում դատարանն է վճարում, առաջի մի քանի ժամը, հա, չի վճարվում, դրանից հետո առաջի 4 ժամը չի վճարվում, դրանից հետո արդեն վճարովի է մնացած մասնավոր, երբ որ քաղաքացին ինքը ինքնուրույն է գտնում հաշտարարին ու գնում, արդեն հաշտարարի եւ դիմող անձի միջև է կնքում։ Ո՞վ է տալիս, ասենք զույգ է գալիս, կամ աշխատող եւ գործատու, ո՞վ է վճարում։ Կողմերն են որոշում ով կվճարի։ Հավասարապես համաձայնվում են իր մեջ, երկուսն էլ համաձայնվում են վճարել։ Այս օրենքով այդպես է կարգավորված, հաշտարանն էլ հենց սկզբից ներկայացնում է, որ դուք վճարելու եք, կազմելու եք գումարը այսքան, վճարելու եք հավասարապես, եթե ունեք իրար մեջ այլ կարգ, խնդրեմ, եթե օրինակ կարող է ամուսինը որոշում է, որ ինքն է վճարելու, այդ միջազգային փորձը ինչ է ասում։ Վճարովի է, եւ վճարելու այդ չափը որոշում են հենց հաշտարարները, ընդ որում ես վերջերս, այո, աշխատանքի ծավալից, աշխատանքի ծավալից, տեսեք, այսպես հետազոտությունների եւ ուսումնասիրության ընթացքում մեզ պարզացա, որ հաշտարարների ինքնակարգավորվող կազմակերպությանը հանձնարարվել է, այսպես, միջին սանդղակ մշակել աշխատանքի համար, եւ կարծես թե այդ գործընթացը ֆորմալ առումով արվել է, բայց որ դա ամեն պարագային չի պարտադրվում հաշտարարին, ինքը կարող է դրանից մի քիչ այս կողմ, այն կողմ որոշում կայացնել։ Ավելի ոնց որ կարգով եք աշխատում, տենց էլ։ Այո, այսինքն զուտ մասնավոր հատվածում որոշվող եւ որևէ մեկի կողմից խիստ կառավարելի չի։ Եղավ, շնորհակալություն։ Էլենին Մանասերյան լսենք, Հայաստանի Արհմյությունների Կոնֆեդերացիայի ուսումնական կենտրոնի ղեկավար։ Կոնֆեդերացիայի Արհմյությունների Կոնֆեդերացիան փաստորեն գործում է, մենք կարծում ենք, որ մենք արդեն մոռացել ենք դա ինչ բան է։ Տեսեք, ինչքան բան մենք չգիտենք։ Ները գործում են եւ դա հանրային իրազեկման բացն է, որ այստեղ հնարավորություն է տալիս ենթադրելու, որ նման կառույցներ այլևս չկան։ Արմիությունները կան, եւ արմիությունը ոչ թե կոնֆեդերացիան է միայն, այլ արմիությունը յուրաքանչյուր աշխատող է, ով արմիության անդամ է։ Արմիությունները անդամակցության հիման վրա գործող կառույց են։ Ոչ թե հիմնարկն է ձեր անդամը, անդամակցությունը հիմնարկը իր աշխատողներով, այլ անհատ է, անդամակցում է անհատ աշխատողը, որը գտնում է, որ ինքը պիտի լինի տվյալ կառույցում գործող արմյության անդամ։ Մենք ունենք արմյությունների մի շարք մակարդակներ, որոնք որ համարագրված են Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում։ Դրանք սկզբնական մակարդակում են, այսինքն կազմակերպության մակարդակում կա ինչ-որ X
կազմակերպություն, որտեղ գործում է արհեստակցական կազմակերպություն եւ որի անդամներն են տվյալ կազմակերպության ներսում աշխատողները, որոնք ունեն տվյալ գործատուի հետ աշխատանքային պայմանագիր։ Մենք ունենք ճյուղային մակարդակարմիությունների, որտեղ արդեն մի շարք նույն ոլորտում աշխատող կեսից ավելի կազմակերպություններ անդամակցում են եւ ձևավորում են տվյալ ոլորտի ճյուղային հանրապետական միությունը եւ այս ճյուղային հանրապետական միությունները, որոնք միավորվելով ստեղծել են Հայաստանի արմիությունների կոնֆեդերացիան։ Այսօր գործում է մեկ ազգային կենտրոն, որպես իդեմս կոնֆեդերացիա, եւ մենք ունենք 18 ճյուղային հանրապետական միություններ Հայաստանի Հանրապետությունում գործող տարբեր ոլորտներից են, եւ ունենք բազմաթիվ սկզնական կազմակերպություններում գործող արհեստակցական միությունների։ Դեպ ասեմ, որ արհեստակցական կազմակերպություն ստեղծելը բավական հեշտ գործընթաց է։ Ընդամենը 3 աշխատող բավարար է, որպեսզի ստեղծվի արհեստակցական կազմակերպություն։ Այսինքն կազմակերպության ներսում տվյալ կազմակերպության ներսում, այո, արհեստակցական կազմակերպության արդյունավետությունը եւ այսպես ասած իր դրական կողմը նրանում է, որ այդ կազմակերպությունը, արհեստակցական միությունը գործում է հենց նույն կազմակերպության ներսում։ Բայց դա աշխատողների նախաձեռնությամբ է, այո, անպայման գործատուին այդքան ձեռնտու չի արել։ Ոչ, գործատուի համար ես ձեզ ասեմ, պրոֆեսիոնալները, ես ընդհանրապես գործատուին շատ ձեռնտու է ունենալ կազմակերպության ներսում արմիությունը։ Ինչու՞։ Հիմա բացատրեմ նաև ինչու։ Որովհետև երբ կազմակերպության ներսում ծագում են աշխատանքային խնդիրներ, իսկ դրանք բազմաթիվ են եւ COVID-19-ն էլ լակմուսի թուղթ էր դրա համար, որպեսզի բացահայտվեին, թե կազմակերպության ներսում, օրինակ, առողջ եւ անվտանգ աշխատանքային պայմանների ոլորտում ինչ խնդիրներ կարող են ծագել։ Բոլորս էլ հասկացանք, որ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք ներսում։ Գործատուի համար շատ ավելի ձեռնտու է ու նաև հարմար, որպեսզի ինքը աշխատի կառույցի հետ, այսինքն մեկ ներկայացուցչի հետ, որը որ ներկայացնում է մի ամբողջ կազմակերպություն։ Եթե մենք ունենք օրինակ 1000 հոգանոց կազմակերպություն, ավելի հեշտ է գործատուին աշխատել անհատապես ամեն 1000 ամեն մեկի հետ այդ 1000-ի, թե խոսել մեկ ներկայացուցիչի հետ, աջակցողի հետ, այո, որը կլինի այդ ներկայացուցիչը, որը կներկայացնի այն ամբողջ խնդրի ներկապնակը, օրինակ, որը որ պետք է որ գործատուի հետ այս խնդիրը լուծի։ Իսկ մեկը կարող է բոլորի հետաքրքրությունները շահերը արտացոլել։ Բնականաբար այդ մեկը ինքը մենակ այդ արմիությունը չի, անկախ ամեն ինչից, որ օրինակ համագումարի ընթացքում, ժողովի, համաժողովի ընթացքում տվյալ կազմակերպության աշխատողները, որոնք արմիության անդամ են, ընտրել են այս մարդուն որպես ներկայացուցիչ, իրենք նրանից բացի ընտրում են նաև արհեստակցական կոմիտե, որտեղ կան էլի իրենցից ներկայացված անձինք են դրանք, կարող են տարբեր մասնագիտություններից լինել, որտեղ խնդիրները բազմաթիվ են լինում աշխատանքային ոլորտում։ Եվ այդ ամբողջ, այսինքն եթե մեծ է կազմակերպությունը, կարող են, օրինակ, եթե արտադրական ոլորտի մասին ենք խոսում, կարող են դրանք լինել արտադրամասային փոքր արմիություններ, որոնք ստեղծում են մեկ առանձին արմիություն, եւ այս բոլորը բնականաբար իրենց հանդիպումների ընթացքում ներկայացնում են իրենց խնդիրները այդ մեկ ներկայացուցչին, եւ ներկայացուցիչը բանակցում է գործատուի հետ մի շատ կարեւոր գործիք, որ արմիությունները ունեն, եւ դա անպայմանորեն պետք է օգտագործել, դա կոլեկտիվ բանակցությունների գործիքն է։ Արմիությունները ընդհանրապես երկու գործիք ունեն աշխատելու համար։ Մեկը կոլեկտիվ բանակցությունների վարումն է, որը որ սոցիալական գործընկերության հիմքն է, եւ մյուսը գործադուլը։ Եթե գործադուլի մասով մենք խնդիրներ ունենք, օրենսդրական, այսպես ասած, խոչընդոտներ կան գործադուլը կազմակերպելու եւ իրականացնելու համար, որովհետեւ բավական բարդ է գործընթացը գործադուլ կազմակերպելու եւ իրականացնելու, ապա կոլեկտիվ բանակցություններ վարելու համար մենք ավելի ազատ ենք։ Թեպետ էստեղ էլ կան խնդիրներ, բայց ամեն դեպքում կոլեկտիվ բանակցություններ վարել հնարավոր է, եւ կոլեկտիվ բանակցություններ վարելը էլի այս մակարդակով է, սկզնական մակարդակում, այսինքն կազմակերպության մակարդակում, կազմակերպության ներսում տվյալ արմության հանձնաժողովը, որտեղ կոլեկտիվ բանակցություններ վարելու ժամանակ հավասար թվականակով եւ աշխատողների կողմից եւ գործատուի կողմից ներգրավում են մասնագետներ, որոնք որ կոլեկտիվ բանակցություններին պիտի մասնակցեն։ Ներողություն, այստեղ ստացվում է, որ աշխատողները եւ գործատուն իրար հետ պետք է բանակցեն, բայց եթե հանկարծ իրենց մոտ չի ստացվում, նրանք դիմում են, այստեղ արդեն դիմում են հաշտարարին։ Այդպիսի պրակտիկա, որպես այդպիսին այս պահին չկա։ Արհեստակցական, եթե կազմակերպության մակարդակում
չի ստացվել կոլեկտիվ բանակցությունների արդյունքում որևէ հաշտության գալ, նախ իրենք իրավունք ունեն կոլեկտիվ վեճ է առաջանում, այսինքն, եւ կոլեկտիվ վեճ առաջանալու դեպքում կարող են գործադուլի գործիքին դիմել, ծայրահեղ միջոց, եւ կարող են դիմել նաեւ իրենց համապատասխան ոլորտի ճյուղային հանրապետական միություն, որը որ կարող է նաեւ միություն ասելով նկատի ունենք, այսինքն այդ ճյուղային հանրապետական միությունը, օրինակ եմ ասում, մենք ունենք 18 արմիություն, այո, ճյուղային հանրապետական արմիություններ են, արմիություն, արհեստական միություն են դիմում, նրանք իրենք էլ են արհեստակցական միություն եւ սկզնական մակարդակում են արհեստակցական միություն, օրինակ X կազմակերպության արհեստակցական միություն, եւ կա, օրինակ եմ ասում, ագրոարդյունաբերության աշխատողների արհեստակցական կազմակերպությունների ճյուղային հանրապետական միություն, նմանատիպ կա նաեւ առողջապահության համակարգի աշխատողների, կրթության եւ գիտության աշխատողների, կա պետական հիմնարկի եւ պետական հիմնարկների գոհադասային այդպես ինչ-որ միություն, այդ բոլորին համակարգում է, այս բոլորը լինում են կոնֆեդերացիայի, այսպես ասած, տանիքի տակ։ Բնականաբար, երբ որ խնդիրները հասնում են նրան, որ պետք է կոնֆեդերացիայի միջամտություն, այսինքն գլոբալ է խնդիրը արդեն, չի վերաբերում մենակ մեկ կազմակերպություն, այսինքն ինքը գլոբալ է, բնականաբար այստեղ արմիությունների կոնֆեդերացիան ևս ասելիք է ունենում, եւ արմիությունների կոնֆեդերացիան, եթե սկզնական կազմակերպություններ եւ հատկապես ճյուղային մակարդակում կաղում է սոցիալական գործընկերությունը, այսինքն ոչ բոլոր ճյուղային արհեստակցական միությունները ունեն իրենց բանակցող կողմ, որտեղ գործատուների հանրապետական միությունում ոլորտային առումով չեն համընկնում երբեմն ճյուղային միությունները կամ բացակայում են, այսինքն համար բացարձակ անհասկանալի ուրանիշ դա, այսինքն ինչ է նշանակում գործատուների, մենք բացի ուրեմն արմիություններից բացի, աշխատողների ներկայացուցիչներից բացի կան նաև գործատուներ, այսինքն մյուս կողմը, Իրանել են միավորվում։ Էնպես ինչպես, այո, էնպես ինչպես խոսում ենք Հայաստանի արմիությունների կոնֆեդերացիայի մասին, պիտի խոսենք նաև գործատուների հանրապետական միության մասին։ Նույն բանը, ինչ որ ես խոսեցի արմիության մասին, մոտավորապես նմանատիպ կա նաև գործատուների համար։ Այո։ Եվ եթե սկզնական կազմակերպության դեպքում, այսինքն X կազմակերպությունում, արհեստակցական միության, այսպես ասած, սոցիալական գործընկերը տվյալ կազմակերպության գործատուն է, այո, տվյալ կազմակերպության գործատուն, ասենք տնօրեն օրինակ, հա, ապա ճյուղային մակարդակում միշտ չի որ կա, երբեմն դրանք լինում են նախարարությունները տվյալ ոլորտի, կամ եթե կա գործատուների հանրապետական միությունում նման ճյուղային միություն, ապա ինքը, իսկ կոնֆեդերացիայի համար սոցիալական գործընկերը գործատուների հանրապետական միությունն է, բայց եթե մնացած մակարդակներում սոցիալական գործընկերությունը երկկողմ է, այսինքն աշխատողների ներկայացուցիչ տնօրեն եւ ճյուղային միություն եւ այն կողմից ճյուղային միություն, ապա վերևում, այսպես ասած, կոնֆեդերացիայի մակարդակում երկկողմ է, այստեղ նաեւ պետությունն է մասնակից, կառավարությունը, տվյալ այսօրվա պարագայում դա Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, կառավարությունը իդեմս աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, այսինքն այս վերևի մակարդակում արմիությունների կոնֆեդերացիան, գործատուների հանրապետական միությունը եւ կառավարությունն իդեմս աշխատանքի եւ սոցիալական հարցերի բարի դուք մեխանիզմը ներկայացրեցիք, հիմա հարց, որքանով է այն գործում, կան արդյոք օրենքներ, որոնք կարգավորում են, որքանով կա այդ մշակույթը եւ կոնֆեդերացիա ներողություն եւ արմիություններ ստեղծելու, և ձեր այդ ամբողջ կառույցը, որ դուք ներկայացրեցիք, ոնց որ թե տրամաբանորեն ամեն ինչ ճիշտ է, բոլորը իրենց տեղերում են, աշխատում է դա թե ոչ, բայց ազնիվ եմ խնդրում, որ ասեք, այո, աշխատում է կամ ոչ, դեռևս չի աշխատի, այսինքն այդ մշակույթը կա թե ոչ, և մեկ հարցեր, հաշտարարը այստեղ գործ ունի, թե այստեղ երբևս հաշտարարին գործը չի հասնում, դուք ներսում եք այդ հարցերը լուծում, և դուք ունեք ներսում ձեր միջնորդները, որոնք փաստորեն մոդերացիա են անում, հա, աշխատող եւ գործատու փոխհարաբերությունների դեպքում, հասկացա, սրման դեպքում, շնորհակալ եմ հարցի համար, օբյեկտիվորեն եթե գնահատենք սոցիալական գործընկերության առումով եւ ընդհանրապես սոցիալական երկխոսության առումով, մենք շատ Հայաստանի Հանրապետությունը աճելու տեղ ունի, եթե ինչպես ասած չի արվում այն ամենը, ինչ դուք ոչ թե չի արվում, արվում է, բայց ինքը դեռ կայանալու եւ զարգանալու խնդիր ունի, առաջին անգամ ներողություն, նորից ես ճշտող հարց տամ, կայանալու, թե դուք կայացած եք, պարզապես չի գործում այդ մեխանիզմը, մարդիկ չեն դիմում, նայած որ մակարդակում,
Եթե մենք խոսում ենք օրինակ հանրապետական մակարդակում, այսինքն այնտեղ որտեղ երակողմ է, մենք ունենք երակողմ կնքված կոլեկտիվ համաձայնագիր, այսինքն դա կոլեկտիվ պայմանագրի մի քիչ ավելի այսպես ասած ընդլայնված տեսակն է, որտեղ կառավարությունն է ստորագրել իդեմս Հայաստանի Հանրապետության վարչապետի, կոնֆեդերացիայի նախագահան եւ գործատների միության նախագահան։ Այս շրջանակում այո, կայացած է եւ ինքը շատ բայց զարգանալու տեղ ունի։ Մենք ունենք նաեւ երրակողմ հանձնաժողով, որտեղ հավասար թվականակով ներկայացված են բոլոր 3 կողմերից անդամներ։ Եվ այստեղ է, որ մենք մի փոքր կաղում ենք, հա, Հայաստանի Հանրապետությունում, որովհետև ոչ բոլոր խնդիրներն են եւ հարցերը, որոնք վերաբերում են աշխատանքային եւ դրա հետ կապված սոցիալական, տնտեսական եւ այլ ոլորտներին, քննարկվում են անպայման երրակողմ հանձնաժողովում, ինչը թեպետ ամրագրված է այդ երրակողմ հանրապետական կոլեկտիվ պայմանագրում, բայց երբեմն շրջանցումներ են լինում, ցավում եմ կառավարության կողմից, նու նայած շրջանցելու դեպքում ինչ են անում, ուղիղ են աշխատում։ Միանգամից օրինակ, օրենսդրական օրինագից կա որևէ օրենքի փոփոխություն, միանգամից դրվում է իդրաֆտում առանց այնտեղ քննարկելու։ Իսկ սա արդեն ստացվեց, որ սոցիալական գործընկերներին մենք, այս կառավարությունը շրջանցեց։ Այսա այդ բացն է, որը զարգացնելու տեղ ունի։ Թեպետ այս դեպքում ինչ են անում կողմերը, մյուս սոցիալական գործընկերները, անմիջապես նամակով հանդես են գալիս կամ գրությամբ հանդես են գալիս կառավարությանը։ Այնպես ինչպես օրինակ բոլորովին վերջերս, հա, կապված պարտադիր պատվաստման հետ կապված եւ ինչ է լինելու նոր էս եւ այստեղ նաեւ աշխատանքից ազատելու եւ այլն այս խնդրով այս հարցը չէր քննարկվել երրակողմ հանձնաժողովում եւ անմիջապես սոցիալական մյուս գործընկերներ, այսինքն արմենների կոնֆեդերացիան եւ գործատուների հանրապետական միությունը գրությամբ հանդես են եկել կառավարությանը, որ դուք շրջանցել եք եւ չի պահպանվել հանրապետական կոլեկտիվ պայմանագրի այս ինչ դրույթը, որտեղ որ ասվում են, որ պարտադիր են դրանք քննարկել, հա, երրակողմ հանձնաժողովում նման հարցերը, որոնք վերաբերում են աշխատանքային ոլորտին։ Անմիջապես բնականաբար այսպիսի արձագանքներ պիտի լինեն եւ լինում են, սակայն եթե հանրապետական մակարդակում բնականաբար սա այնպես չէ, որ մենք միայն այս բացասական օրինակը ունենք, մենք ունենք նաև դրական օրինակ, այսօրվա մեր օրն է եւ այսօրվա օրն է եւ այո, վաղվա օրն է, մենք հիմա հենց այդ օրինակը աշխատանքից վերեցի, աշխատանքից ազատումներ են հիմնելու, այո, քանի որ սա շատ արդիական էր, դրա համար այս օրինակը վերեցի, բայց բոլոր դեպքերում, երբ որ լինում են օրինակ աշխատանքային օրենսգրքում լրացումներ փոփոխություններ կատարելու մասին օրինագծեր, դրանք բոլորն ուղարկվում են անպայման սոցիալական գործընկերներին, անպայման քննարկման են դրվում եւ այլն։ Սրանք հենց այդ մեխանիզմն է, որը գործում է։ Պարզապես այս մեկը լինում են նաեւ այլ դեպքեր, երբ որ հրատապ են անում, շրջանցում են սրանք, այդ զարգանալու խնդիրն է, որ մենք դեռևս ունենք այս խնդիրը։ Բայց երկրորդ հարցս, շարունակեմ միտքս, որովհետեւ վերջացնենք, եթե երրակողմ այս շրջանակում քիչ թե շատ զարգանում ենք եւ կարողանում ենք աշխատել, ապա ճյուղային մակարդակում չափազանց դժվար է։ Ճյուղային հանրապետական միությունները երբեմն գործընկեր չունեն, որովհետեւ օրինակ տվյալ ոլորտում գործատուների տվյալ ճյուղային միություն չկա։ Եվ այստեղ ճյուղային միությունը մնում է մենակ, ում դիմի ստիպված դիմում է որևէ ոլորտային, հա, մոտավորապես ոլորտային նախարարության, բայց ինչպես գիտեք, նախարարություններն էլ այդքան չեն կարող, եւ կարող են ասել, որ իրենք այստեղ ձեր սոցիալական գործընկերը հանդես գալ որպես չեն կարող։ Իսկ միջազգային փորձը բավականին այստեղ զարգացած է, շատ երկրներում նույնիսկ օրինակ ճյուղային մակարդակում ճյուղային միությունները հասնում են նրան, որ օրինակ իրենց ոլորտում նվազագույն աշխատավարձը այլե քան ընդհանրապես հանրապետությունում սահմանված նվազագույն աշխատավարձը, օրինակ մենք ունենք նման օրինակներ, դրանք Ավստրիայում են, դրանք Սկանդինավիա երկրներում են, այսինքն սա հրաշալի արդյունավետ գործիք է, որը կարելի է օգտագործել։ Իսկ ինչ վերաբերում է սկզնական մակարդակում, ապա այստեղ կոլեկտիվ պայմանագրերն ավելի կաղում են զուտ կնքելու առումով։ Երբեմն նաև գործատուները չեն ուզում կնքել կոլեկտիվ պայմանագիր, եւ ինչ է լինում, դուք գալիս առաջանում է կոլեկտիվ վեճ։ Իսկ կոլեկտիվ վեճի համար կամ պիտի գործադուլ անենք, իսկ գործադուլ անելը բավական կամ մասնակցել Հայաստանի աշխատանքից ազատումներ, զանգվածային ազատումների դեպքում բնականաբար դրանք պետք է հիմնավորված լինեն եւ այլն, այստեղ արմություններն անպայման իհարկե դե ասում եմ կրճատում եմ, բանը հաստիկներս են կրճատում, ունենում են, այո, այսպիսի դեպքեր ունենում են, իդեպ ասեմ, այստեղ նաեւ աշխատողների
իրազեկվածության բաց կա, շատ մեծ է այս իրազեկվածության բացը, երբեմն իրենք չգիտեն ում պետք է դիմել։ Բոլոր այն դեպքերում, մեծ ամասամբ, այն դեպքերում, երբ որ իրենք դիմում են արմիության օգնությանը, իրենց խնդիրը լուծվում է։ Նույնիսկ ես ճիշտ ասած իմ պրակտիկայում չեմ հանդիպել, որ արմիությունը եւ գործատուն դիմեն հաշտարարության ինստիտուտին, բայց գուցե եղել են, բայց ես դրա մասին չգիտեմ, կամ առանձին աշխատողներ։ Իսկ ցանկալի է։ Ես կարծում եմ, որ այդքան էլ ցանկալի չէ։ Ինչու՞, որովհետեւ արմիությունը ինքը ներսում շատ ավելի լավ է պատկերացնում այդ խնդիրները, որ իր ներսում կա, եւ ինքը ավելի հեշտ կբանակցի տվյալ գործատուի հետ։ Իսկ հաշտարարը մարդ է, որ իսկ եթե գործատուն ձեզ հետ լեզու գտնի եւ իշխ իրեն հարցը լուծել տա, արմիություն չի, ուրեմն ո՞նց է, ո՞նց են խոսում արմիության մասին, դա ուրեմն պրակտիկայում, միջազգային պրակտիկայում կա այսպիսի արտահայտություն՝ դեղին արմիություն, ժոլտի պրոֆսայուզի ռուսերեն ասած, դրանք գրպանային արմիություններ են, դրանք արմիություն չեն, դրանք պարզապես արմիությունը, այսպես ասած, ցեղ շպրտող միջոց են։ Ո՞նց են իմանում, իսկական դեղին այ ձեր ասած օրինակը հենց դեղին արմիության մասին էի խոսում։ Դե ցանկացած անհատ, որը ով ձեր արմիության անդամ է, նա կասի, ես փոքր մարդ եմ, ինձանից ինչ օգուտ ունի, իսկ ասենք այս գործատուից ինքը օգուտ կարող է ունենալ, գործատուի հեղինակավոր մարդ է, չգիտեմ ինչ, որ հազար ու մի բան, անկախ ամեն ինչից, անկախ այդ հեղինակավոր լինելուց գործատուի, մենք այդպիսի դեպքեր ենք ունենում բնականաբար, լինում է եղել են դեպքեր, որ նույնիսկ դատարան ենք հասել այս առումով, հա, անհատի համար, այո, նույնիսկ անհատ աշխատողի համար, եւ ասեմ ձեզ, որ դա այստեղ մի ուրիշ խնդիր կա, անհատի համար արմիությունը գնացել, հասել է դատարան, մարդուն վերականգնել է աշխատանքի եւ մարդը շարունակել է աշխատել, բայց որոշ ժամանակ անց այդ աշխատողը ինքն է դիմում գրում եւ դուրս գալիս, անկախ ամեն վիրավորված է լինում, այո, այստեղ այնպես ինչպես իմ գործընկերները նշեցին, հոգեբանական պահեր, այո, բարոյա հոգեբանական մթնոլորտն այնպեսին չի, որ ինքը կարողանա շարունակել, եւ այստեղ մի կարեւոր հանգամանք էլ կա, որ սա էլ էլի հանրային իրազեկման խնդիր է, այն բոլոր դեպքերում, երբ աշխատողը բողոքում է իր խախտված իրավունքների մասին, մյուս աշխատողները դա չեն խրախուսում, մեր պրակտիկ, մեր հայաստանյան իրականությունում սա շատ մեծ խնդիր է, այ արմիությունը որպես համերաշխություն, որպես միասնականություն, այս սա մեր խնդիրն է, մենք այդ միասնական, մենք միշտ գտնում ենք, որ սա հարևանի խնդիրն է, ինձ դեռ չի հասել, ես լռեմ, այս սա է մեր սխալը, ընդհակառակը մենք պիտի ունենանք նաև համերաշխության գործադուլներ, ոչ միայն այն, որ մենք չենք կարողam գործադուլանել, որտեղ սահմանափակումները շատ են եւ աշխատողները վախի մտնոլորտ ունեն, ոչ, չի կարելի վախենալ, որտեղ այդ խնդիրը, որը այսօր ծակեց քո կոլեգայի դրանը եղավ, վախը քոնն է լինելու, այդ զանգվածային ազատումներն ինչի են լինում, այ դրա համար համընտարած անտարբերության եւ լռության պատճառով են լինում, ընդհանրապես բոլոր են մարդիկ, որոնք խոսում են իրենց խախտված իրավունքների մասին, դա պետք քաջալեր էլի, ոչ թե ուղակի ասել, որ ինքը ուղակի, չգիտեմ, գործ տվող է եւ այլն պետք է իրամասի խոսել։ Այդ ասած, դուք այսօր ներկայացնում եք, որ ցանկացած աշխատող կապ չունի դա, որտեղ է նա աշխատում, նա կարող է գալ եւ դառնալ ձեր անկախ, նա կարող է ստեղծել իր կազմակերպությունը, մարմինը։ Չի ստեղծում, ինքը գալիս է ուղիղ ձեզ մոտ, կարող է գալ։ Մենք այդ հնարավորությունը, օրենսդրությունը մեզ այսօր չի տալիս։ Ահա, նա պետք է ներսում ստեղծի եւ անդամակցի, օրինակ, ճյուղային միությանը, բայց Հայաստանի արմիությունների կոնֆեդերացիան մշտապես տրամադրում է անվճար իրավաբանական խորհրդատվություն։ Եթե պետք է նույնիսկ հայցադիմումներ են կազմում տվյալ աշխատողի համար, այսինքն դա անում է զուտ կոնֆեդերացիայի ապարատը, այսպես ասած, աշխատակազմը, ցանկացած աշխատող, որը կդիմի Հայաստանի արմիությունների կոնֆեդերացիա, ինքը անպայման կստանա անվճար իրավաբանական խորհրդատվություն, բնականաբար խոսքը եթե վերաբերում են աշխատանքային եւ այլ հարակից իրավունքներին, եթե կա բջիջ հիմնարկում եւ եթե չկա, ընդհանրապես այդպես պիտի լինի, այ ինքը պիտի լինի արմիության անդամ, այո, բայց հաշվի առնելով մեր երկրում սոցիալ-տնտեսական իրավիճակը, աշխատողների իրավիճակը, նաեւ այն իրավիճակը, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում, ցավոք մենք ունենք աշխատող աղքատներ, այսինքն մարդը աշխատանք ունի, բայց ինքը դեռ փարոս է տան եւ աղքատ է համարվում, հաշվի առնելով այս ամենը, բնականաբար արմիությունները տալիս են այդ իրավաբանական խորհրդատվությունը, դա կլինի թե զանգով, թե արմիությունների կոնֆեդերացիայի էջին գրելով, թե Facebook-յան էջին գրելով, թե այցելելով Հայաստանի արմիությունների կոնֆեդերացիա, բնականաբար իրենք կարող են ստանալ անվճար իրավաբանական խորհրդատվություն։ Եվ վերջին հարցս գուցե սխալ հարց է միամիտ է, քանի որ ես չգիտեմ դրա համար եմ հարցնում, անդամը վճար ինչ-որ նախատեսվում է, թե ոչ։ Որպես կանոն,
ինչպես Հայաստանի Հանրապետության արմությունների մասին օրենքն է, դուք ասեցիք կային արդյոք օրենքներ, այո, այո, կա գոյություն ունի արմությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենք, որտեղ որ սահմանված է ինչ արմություն, ինչ նպատակներ ունի, ինչ խնդիրներ ունի, ինչպես դա ստեղծել արմություն եւ այլն։ Որպես կանոն դա իր աշխատավարձի 1%-ն է, որը կամավորության հիմունքով արմիտներին անդամակցելը կամավոր է, ինքը իր կամավորության հիմունքներով վճարում է այդ 1%-ը։ Եվ ես ուզում եմ, որ հանրությունը նաև տեղյակ լինի, որ այդ 1%-ը վճարելով պետք չի սпасել, որ ինքը նոր տարում պիտի նվեր ստանա, ոչ։ Այդ 1%-ը նրա համար է, որպեսզի կարողանան իրենց իրավունքները եւ շահերը կարողանան ներկայացնեն եւ պաշտպանեն։ Բնականաբար այդ 1%-ը հենց իրեն իր այդպես ասած կազմակերպության ոլորտում է հավաքվում, հա, կազմակերպության մակարդակում, դա չի գալիս կոնֆեդերացիա, այդ 1%-ը մնում է իրենց մոտ։ Բնականաբար, եթե իրենք ճյուղային միություններին անդամակցում են, իրենք են արդեն իրենց համագումարում որոշում ճյուղային միությանը ինչքան պետք է անդամավճար փոխանցեն կամ գուցե չփոխանցեն, չգիտեմ, դա իրենց համագումարում են որոշում, եւ կոնֆեդերացիան այստեղ դրա հետ ոչ մի կապ չունի, ինքը ընդամենը քաղաքականություն մշակողն է ֆեդերացիան, եւ ավելի գլոբալ հարցերի շուրջ կարող է հանդես գալ։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած օրենքներին, նաեւ այո, գործատուների գործատուների մասին էլ, հա, կա օրենք, որով որ շարժվում է գործատուների համապետականությունը։ Հանրագումարի բերելով մեր այս հատվածը հաղորդման, եկեք փորձենք հասկանալ այս հնարավորությունը եւ աշխատողները եւ գործատուները ունեն, միշտ ունեցել են, մենք գիտենք խորթային տարիներին դրանք շատ զարգացած էին, հետո վերացան կամ չվերացան կամ թուլացան, հիմա նորից ոնց որ թե ոտքի են կանգնում, եւ դուք պաշտպանում եք եւ աշխատողի եւ գործատուի շահերը, ինչպես եթե մենք փորձենք ձևակերպել, ինչ է անում։ Արմիտությունը բնականաբար չի կարող գործատուի շահը պաշտպանել։ Ես գիտեմ, դրա համար ուզում եմ հասկանամ, ոնց է դուք ձևակերպում ձեր գործը, հա։ Արմիտությունը պիտի ներկայացնի նախ եւ առաջ եւ հետո պաշտպանի իր անդամների աշխատանքային եւ դրա հետ կապված մասնագիտական, սոցիալական, տնտեսական իրավունքներն ու շահերը։ Բնականաբար դա պիտի ներկայացնի գործատուի մոտ եւ պաշտպանի։ Բայց բոլոր այն կառույցներում, որտեղ արմիությունը կարողանում է լինել այդ մեդիատորի դերը, հա, ստանձնել, իսկ ինչպես է դա ստանձնում, կոլեկտիվ պայմանագրի միջոցով, կոլեկտիվ բանակցությունների միջոցով, ինչը հրաշալի օգտագործվում է օրինակ սկանդինավյան երկրներում, որտեղ կոլեկտիվ պայմանագիրը տվյալ կազմակերպության աշխատանքային օրենսդրությունն է, որովհետև կոլեկտիվ պայմանագրում սահմանվում են առավել բարենպաստ դրույթներ, քան նախատեսված են աշխատանքային օրենսգրքում։ Այսինքն, օրինակ, եթե կոլեկտիվ պայմանագրում սահմանված է, որ, չգիտեմ, իրենց համար որևէ մի առավելություն պիտի լինի տվյալ կազմակերպության աշխատողների համար, ինչը նախատեսված չէր աշխատանքային օրենսգրում, ապա դա պիտի գործի։ Ապա դա պիտի գործի անպայմանորեն։ Այստեղ է, որ կոլեկտիվ պայմանագրի անհրաժեշտությունը պիտի եւ աշխատողները հասկանան իդեմս իրենց արմությունների, եւ գործատուները հասկանան իդեմս իրենց ներկայացուցիչների։ Երբեմն նաեւ այստեղ ասեմ ձեզ, երբեմն նաեւ հարկ է լինում գործատուի իրավունքը պաշտպանել, որտեղ կա սեփականատեր եւ գործատուի տնորենը ինքը հենց աշխատող է, գուցե նրա իրավունքն է խախտում, սա էլ է խնդիրը։ Բարի, շատ շնորհակալություն, մենք համարյա ավարտում ենք։ Ձեզ որպես ամփոփում, այո, հարցի մեջ մի հարց մնաց բաց, թե արդյոք աշխատանքային կոնֆլիկտների պարագայում հաշտարարին դիմելու պետք է թե ոչ, գործը հասնում է այնտեղ թե ոչ։ Ես ասեմ, որ երբ որ դա արմության անդամ է, հիմնականում կարիքը չի լինում փաստորեն, բայց ցավոք սրտի մենք մոռանում ենք, որ այսօր մեր արմիությունների ընդգրկվածությունը խիստ սահմանափակ է։ Փաստորեն բացառապես պետական կառույցների համար են աշխատում կոպիտ։ Խոշոր մասնագիտական, մենք մասնավոր իմիջայլոց ասեմ, մասնավոր ոլորտում արմիությունների աշխատանքային տեսանելիությունն ավելի է, քան պետական, որտեղ պետական ոլորտում աշխատողները, եթե վախի մտնոլորտ ունեն, ապա մասնավորում դա այդքան էլ այդպես չի։ Մենք ունենք մասնավոր ոլորտում հաջողված օրինակներ, հատկապես 2020 թվականի կովիդյան այդ, ահա, այդ ընթացքում, երբ որ գործատուները որոշում էին մասնավոր ոլորտի մասին է իդեպ խոսքս, որ չպիտի
աշխատողներին վճարեն ընդհանրապես, քանի որ իրենք տանն են աշխատում, քանի որ կովիդը նոր էր, հա, այս երևույթը ընդհանրապես մեզանում նոր էր եւ այլ։ Այստեղ մենք միջնորդագրեր գրեցինք։ Կային ճյուղեր, որոնք հատկապես միջնորդագրերի միջոցով կարողացան գործատուներին ստիպել, որ իրենք, եթե մարդը տանից է աշխատում, ապա պիտի վճարվի, որովհետեւ աշխատանքային օրենսգրքում փոփոխությունները եւ լրացումները շատ ավելի ուշ եղան, քան այս խնդիրներն առաջացել։ Քանի որ ժամանակը քիչ է, ես հասկանում, ես ուզում եմ խոսել այն մասին, այստեղ անել։ Հաշտարարը գործունի անել, որովհետև եկեք լինենք իրատես, որ վիճակագրական տվյալների համաձայն մեր աշխատատուները, գործատուները հիմնականում միջին եւ փոքր բիզնեսի ներկայացուցիչներ են եւ անհատ ձեռնարկիչները, որտեղ չկան արմիսություն, չկա օրինակ։ Այսինքն, այդ հատվածը, որը 50-60%-ն է մեր տնտեսության, միանշանակ այնտեղի ցակած աշխատանքային կոնֆլիկտների պարագայում արդեն հաշտարարը ունի իր հստակ անելիքները։ Բարի, ծառայության, հաշտարարի ծառայության զարգացման միտումները կարճ, դուք ինչպիսին եք տեսնում, մենք գնում ենք դեպի զարգացում դրա, թե էլի այսպես կանգնած, չեմ ասում լճացած վատ բառեր չեմ ուզում օգտագործել, բայց դուք տեսնում եք զարգացման միտումները, որ հասարակությունը կտեսնի, կլսի, կհավատա, կվստահի, կդիմի հաշտարարին, այո թե ոչ։ Եվ հետո ձեր առաջարկությունները ինչպես անել, որ զարգացնել այդ ոլորտը։ Եվ դրանով մենք ավարտենք։ Տեսեք, ես ձեր այդ հարցի պատասխանը, որ պիտի տամ, դա իմ մասնավոր կարծիքը չի, նույնիսկ մեր կազմակերպության կարծիքը չի, հենց հաշտարարների շրջանում անցկացրած հետազոտության արդյունքներն են, հարցումների, փորձագիտական հարցումների արդյունքները։ Հաշտարարներից 23 հաշտարարները, որոնք պատասխանել են, 55-ից 23-ը, դա այսինքն կեսն է, եւ կանխավ արդեն ասացել, որ նրանցից 11-ն էլ ընդհանրապես արդեն դադարեցրել են։ Այսինքն ստացվում է, որ մոտ 40-ից, եթե 23-ը պատասխանելա, դա կեսն է, այսինքն ցուցանիշը, որը ընդունելի արդեն որպես մասնագիտական հարցման արդյունք։ 50%-ը գտնում է, որ այս պայմաններում, երբ որ դատարանները խուսափում են վճիռներ ուղարկել հաշտարարին, երբ որ կա օրենսդրական բացեր, հա, քրեական եւ քրեական դատավարության մասին օրենքը չի համապատասխանեցված հաշտարարության մասին օրենքին, որը դրա կատարման խոչընդոտներ առաջացնում, հանրային իրազեկումը շատ ցածր մակարդակի վրա է, ամենաբարձր խնդիրը այսօր համարվում է դա։ Կարևորագույն խնդիրներից մեկը դա է, որ այսօր պետական կառույցները չունեն հատուկ քաղաքականություն, որ օրինակ աշխատանքային, ընտանեկան եւ արագ լուծում պահանջող վեճերի գործերը ու պարտադիր նշանակվեն հաշտարարի լուծման խնդիր օրենսդրորեն ամրագրվի դա։ Ինչը ի դեպ, որ մենք ասեցինք, որ դուք ասում եք ինքներդ էլ գիտեք, որ ֆինանսական հաշտարարը այսօր արդեն գործում է, ֆինանսական հաշտարարի գործունեության ակտիվանալու խնդիրը գալիս է հենց նրանից, աբերժութ հնարավորությունը, որ պետականորեն սահմանվել է, որ որոշակի դեպքերի պարագայում խնդիրը պիտի լուծվի ֆինանսական հաշտարարի միջոցով։ Եվ եթե այսօր նույնպիսի սահման, ուրեմն սահմաններ դրվեն, հա, որոշակի հարցերի կապակցությամբ, միանշանակ դա կնպաստի, որ հանրությունը, այսպես, եթե անգամ բավարար իրազեկված չի եւ վստահության մակարդակն ացած էր, պարտադրված լինելով կգնա եւ աստիճանաբար կձևավորվի մշակույթ։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր անելիքներին, թե ինչ կարելի անել, որպեսզի զարգանա ինստիտուտը, ես կարող եմ խոսել ոչ մասնագիտական լուծումների մասին, օրենսդրական փոփոխություններ, բան, որը այս պահին ընթացքի մեջ է, ի դեպ կառավարությունը դրել է հանրային քննարկման հաշտարարի մասին օրենքը, նոր նախագիծ է դրել, ընդ որում հաշտարարների ինքնակարգավորվող կազմակերպության նախագահը տեղեկացրեց, որ իրենց ուղարկել են եզրակացության, իրենք որոշակի առաջարկներ են ուղարկել պաշտոնական ձևով նախարարությանը ի պատասխան,
բայց մեր ուսումնասիրությունը ցույց է տվել, որ այդ առաջարկները չեն ներգրավել հանրությունից հավաքագրված առաջարկների ամփոփած հերթում, ինչպես ինքը ասաց Իդրաֆտուն, ավելին Իդրաֆտուն օրենքի հեղինակը խախտել է ընթացակարգը եւ իրենք չունեն ներկայացրած նույնիսկ ներկայացված առաջարկների վերաբերյալ եզրակացություն, ընդունվել է թե չի ընդունվել եւ օրենքի նախագիծը այս պահին ինչ կարգավիճակում է, դա իր պարտավորությունը չեն կատարել, այս խախտումն է տեղի ունեցել եւ թե որքանով են հաշտարարները այս ամեն ինչին հետամուտ լինում, ինչպես օրինակ արմիություններն են իրենց խնդիրների պարագայում հետամուտ լինում, չգիտեմ, հավանաբար առաջիկա մի հաղորդաշարք կնվիրենք դրան, որ հասկանանք, թե հաշտարարների ինքնակարգավորվող կազմակերպությունը եւ իրենք հաշտարարները արդյոք ինչ են ձեռնարկում այդ ուղղությամբ։ Կարևորագույն խնդիրներից մեկը հանրային իրազեկումն է։ Այդ առումով ես կարծում եմ, որ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, մասնավորապես օրինակ հասարակական կազմակերպությունները, մեր դերակատարությունը պիտի լինի հանրային իրազեկման բարձրացնելը, հսկայած ավալ քարոզ արշավ կազմակերպելը։ Հանրությունը պետք է իմանա իր իրավունքները, իր հնարավորությունները եւ բոլոր այդ ինստիտուտների տեղերը, հասցեները, որտեղ նրանք կարող են դիմել եւ պաշտպանել իրենց իրավունքները։ Ես եւս մեկ անգամ նորից պետք է նոյանդապանին շնորհակալություն հայտնեմ, հիշեցնելով, որ մենք հրապարակեցինք տեղեկատու թերթիկ, թե ինչ է աշտարարի ինստիտուտը, որոնք են այն կառույցները, որոնք աշխատանքային, կենսաթոշակի, ընտանեկան վեճերի, պետական նպաստների հարցերով օգտակար լինել կարող են։ Տվյալների բազան բոլոր կառույցների նշված տեղեկատու թերթիկի մեջ, որոնք դուք տպագրեցիք, պատրաստում ենք նաև գովազդային հոլովակը, որը առաջիկայում դուք ամենաընդհանրապես բոլոր հնարավոր միջոցներով իրազեկեն, որ մենք հաշտարարների հետ միացած փորձենք իրազեկման այդ գործիքը օգտագործել, փորձենք, եթե թույլ կտակ զուտ մի ավելացում, էլի խնդիրը ոչ թե դատարանի վրա, այսպես ասած, բարդելն է, հա, խնդիրը այ որ դատարանները չեն ուղարկում, ես թույլ տվեք այդ մասով չհամաձայնվեմ ձեզ հետ, ինստիտուտի գերագույն խնդիրը դատարանին չհասնելն է, այսինքն մենք պետք է քաղաքացիներին իրազեկենք, որ մի հասեք դատարան, դիմեք հաշտարարին մինչև դատարանը, որովհետև դատական փուլից ոչ մեկ չի ուզում արդեն գնա հաշտարարության։ Եթե հասել են արդեն մարդիկ դատարան, իրանք ասում են թող վճիռը կայացնի դատարանը։ Խնդիրը իրազեկելն է մարդկանց արտադատական կարգի մասին։ Հա, օրինակ, միջազգային փորձը այս դեպքում շատ հրաշալի տարբերակներ է առաջարկում, հա, բոլոր եվրոպական երկրներում գրեթե այդպես է, կարող են Ֆրանսիայի օրինակը օրինակ բերել, գործատուն պարտավոր է, նույնիսկ մեկ աշխատող ունեցող գործատուն պարտավոր է իր այդ աշխատակցին հասանելի վայրում նշի արմիության, մեդիատորի եւ այլ մնացած հասարակական կազմակերպությունների հեռախոսահամարներ, հասցեներ եւ կապի միջոց, մնացած կապի միջոցները, այսինքն աշխատակիցը, երբ որ գնում է այդ գործատուի մոտ աշխատանքի, ինքը արդեն գիտի, որ ինքը իրավունքը խախտվելու դեպքում ունի պաշտպանվածության հետեւյալ տարբերակները, իսկ մեր քաղաքացիները չունեն դա այդ իրազեկվածությունը, չկա այդ մշակույթը, չկա այդ մշակույթը, կներենք եւ հետամուտ կլինենք, որպեսզի այդ մշակույթը թե դրան հետամուտ։ Ես դրա համար աշխատված զգա։ Ձեր ասածով ինձ լավ հիշեցրեցիք, որ այստեղ հարցումների արդյունքներում այդ հարցումների պատասխանը հաշտարարներն են տվել, դա իմ կարծիքը չի, ես մեկ շեշտեցի։ Այսինքն, ձեր հաշտարարների 50%-ը, 50%-ը շատ ցավալի փաստ է, արձանագրում եմ, գտնում է, որ իրանք պետք է դատարանից ստանան պատվեր եւ դրա համար էլ, որպեսզի մշտական լինի իրենց աշխատանքը, դրա համար էլ էլի նույն ձեր հաշտարարներից մեկը շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ, այսպես ասած, գնահատել է, որ եթե փաստաբանը համատեղում է հաշտարարի նաեւ լիազորությունները, ապա հաշտարարի կարգավիճակ ձեռք բերելը իր համար դառնում է փաստաբանական ծառայության համար կլիենտ գտնելու գործիք։
Այ դրա համար էլ այդ նույն մարդիկ, ովքեր դրան են սպասում եւ այդպես են մտածում, նրանք սպասում են դատարանից ստանան գործ։ Դատարանից փաստաբանություն։ Մենք այսօր ունենք եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառ։ Այսօր մենք խնդիր ունենք ոչ միայն իրազեկելու, այլ շատ է քան օբյեկտիվ։ Մենք խնդիր ունենք իրազեկելու եւ ձևավորելու ճիշտ կարծիք հաշտարար ինստիտուտի մասին, ոչ միայն հանրության շրջանում, այլ հենց հաշտարարների շրջանում, հենց հաշտարարների շրջանում։ Դուք էսպեսի եզրահանգման գալ, որ պետք է ուժեղացվի եւ հաշտարարի ինստիտուտը, գործառույթները եւ կոնֆեդերացիաների, որովհետեւ երկուսն էլ աշխատում են հոգուտ յուրաքանչյուր քաղաքացու։ Ձեռք-ձեռքի տված իրավունք պետք է առաջ գնալ։ Ձեռք-ձեռքի տված պետք չի համարել, որ դուք, ես ասացի, մոնոպոլիա եք, կամ որ դուք իրավունք խանգարում եք, հակառակը դուք օգնում եք յուրաքանչյուր քաղաքացուն եւ ամենակարևորն է մեզ էլ որպես մեդիա աշխատող անհրաժեշտ է, որպեսզի մենք իրազեկենք մեր հասարակությանը, մեր հանրությանը, թե ինչ միջոցներ կան, որպեսզի մարդը զգա նախ ճանաչի իր իրավունքները, այո, ուղղորդվի մասնագետի կողմից, անաչառ մասնագետների կողմից, նրանք հուշեն, ուղղորդեն քաղաքացուն եւ ի վերջո նա կարողանա պաշտպանել եւ պահանջատել լինի իր իրավունքին, այո, անպայման, որտեղ սա շատ կարեւոր է։ Ձեզ մասնակցության համար շնորհակալություն բոլոր նրանցով հետևում էր մեր աշխատանքներին։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներն էին Արազա բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Թամարա Աբրահամյանը, փաստաբան հաշտարար Աննի Ավետիսյանը եւ Հայաստանի Արհնությունների Կոնֆեդերացիայի ուսումնական կենտրոնի ղեկավար Էլեն Փաստաբան, այո, Էլեն Մանասերյանը։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարին ընձեզ։